Ողջույն, դուք դիտում եք բուժ լրահոսը։ Այսօր մենք խոսենք բիզնես կառավարման մագիստրոս ծրագրի մասին։ 2017 թվականի աշնանը Հայաստանում առաջին անգամ Երևանի պետական բժշկական համալսարանում մեկնարկեց հայալեզու բիզնես կառավարման մագիստրոսական ծրագիրը։ Մենեջմենթ Միքս ընկերության հետ համատեղ։ Մասնակցության հնարավորություն ունեն ոչ միայն բժիշկներ, այլև տարբեր մասնագետներ։ 12 ամիս տևող ինտենսիվ կրթական ծրագիրն իրականացվում է լսարանային 630 ժամերի եւ արտալսարանային 90 ժամերի ընթացքում յուրաքանչյուր ուրբաթ եւ շաբաթ օրերին օրվա երկրորդ կեսին։ 2017-2018 ուսումնական տարում այդ փորձառությունը ձեռք բերելու հնարավորությունից օգտվել են 26 հոգի։ Իսկ թե որքանով է այն արդյունավետ ու կարևոր, կօգնեմ պարզել ծրագրի ներկայացուցիչները։ Երևանի պետական բժշկական համալսարանը Management Mix պական խորհրդատվական կազմակերպության հետ համատեղ մշակեց եւ ներդրեց բժշկական համալսարանում բուժ հաստատությունների կառավարում մագիստրոսական կրթական ծրագիրը, որն ավարտվում է կառավարման մագիստրոսի որակավորմամբ։ Կան ուսանողներ, որ 24-25 տարեկան են, որ ուզում են իրենց գրթությունը, բարձր գրթությունը շարունակել, եւ կան անոնք, որ արդեն կադրեր են, դնորեններ են, գայացած մարդիկ են, որ 40-45 տարեկան են, եւ այդ բոլորը ունեցանք մենք Փարիզի առաջին Սորբոնի համալսարանի եւ Փարիզի 9-րդ Դոֆին համալսարանի ուղիղ նույն մեթոդը, նույն ծրագիրն է, որ այստեղ արդեն առաջին հունց կնե, որ մի քանի ամսից իրենք պիտի վերջացնեն այս ծրագիրը։ Շատ արժևորում եմ այն 10 ամիսների անցած ուղին, որը ես անցել եմ այստեղ, որտեղ եղել է իմ ընկերների մասնակիցների միջև կյանքի եւ աշխատանքային ուղու ընթացքում ձեռք բերված անգնահատելի գիտելիքների եւ փորձի փոխանակում։ Բավականաչափ շատ գիտելիքներ ստացա ղեկավարման, կառավարման մեթոդների մասով եւ այսօր այդ գիտելիքները կիրառում եմ աշխատանքիս մեջ։ Ամբողջ ծրագրի ընթացքում մասնակիցները ստանում են բազմակողմանի գիտելիքներ կառավարման ժամանակակից սկզբունքների, մոդելների վերաբերյալ, ֆինանսների կառավարման, մարդկային ռեսուրսների կառավարման, թվային տեխնոլոգիաների, հիվանդների եւ նրանց հարազատների սպասարկման կառավարման վերաբերյալ, ինչպես նաեւ հիվանդանոցների հավատարմագրման գործընթացի վերաբերյալ գիտելիքներ, որոնք որ այսօր հանդիսանում են հիվանդանոցների գործունեության չափանիշներից մեկը կարևորագույն։ Ասեմ, որ Հայաստանի մեջ առաջին անգամն է, այսինքն նույնիսկ գրթական նախարարությունը այդ որակավորումը չուներ, նոր է, որ այդ որակավորումը ընդունվեց։ Հատուկ կուզենայի շեշտել, որ ծրագիրը մշակված է հաշվի առնելով կառավարման բնագավառում մագիստրոսական կրթական ծրագրերին ներկայացվող միջազգային պահանջներին համապատասխան։ Դասախոսական կազմը հրավիրված է եւ հրավիրվում են միայն այն դասախոսները, ովքեր ունեն մասնագիտական կրթություն կառավարման բնագավառում, ընդ որում եվրոպական եւ արևմտյան համալսարաններում են ստացել իրենց կրթությունը եւ ունեն աշխատանքային փորձ եւ հեղինակություն կառավարման բնագավառում։ Դե ինչ, հուսով ենք ծրագիրը կլինի շարունակական եւ մենք շատ շուտով կհպարտանանք մեր վերավորակավորված մասնագետների նոր հնարավորություններով եւ հաջողություններով։ Եղեք առողջ։